Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Ցայգ մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում եղիցի լույս հոգևոր հաղորդաշարն է, որը եթերը հեռարձակվում Շիրակի թեմի առաջնորդարանի հովանավորությամբ։ Տաղավարում իմ հյուրն է Շիրակի թեմի առաջնորդ գերաշնորտեր Միքայել Եպիսկոպոս Աջապահյանը, Աստված օգնական սրբազան հայր։ Աստված պահապան։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք ուղիղ եթերում ենք աշխատում, կարող եք մեզ հետ կապ հաստատել զանգահարելով 30542 և 50542 հեռախոսահամարներով։ Սրբազան հայր, նախ օրվա խորհրդի մասին, բուն բարեկենդան։ Որքանով է այսօր օրը վերադարձրել իր ակունքները և տոնականորեն նշում, ինչպես մի քանի տարի առաջ, նախկինում, նույնիսկ քաղաքացիական մեջ էին անդրադառնում բուն բարեկենդանի։ Ինչպես, այսինքն մի քանի տարի առաջ, մի քանի տարի առաջ նշվում էր, հետո չէր նշվում, նայել են նշվել։ Կարծեք թե կրկին ժողովրդականություն է ելում ամեն դեպքում։ Դա մի 100 տարի առաջ է նշվել, հետո 70 քանի տարի չի նշվել։ Այս 20 քանի տարում էլ երբեմն նշվում է, երբեմն չի նշվում։ Հիմա այս տարի քաղաքապետարանը ցանկություն ունեցավ իրոք բուն բարեկենդանը նշելու, դա միացնելով կոմունիստական շրջանից եկող Գյումրվաձ մեր այդ տոնակատարության հետ, ինչին ես այդքան էլ համաձայն չեմ, որովհետև այդ Գյումրվաձ մեր Շիրակի, ձմեր Շիրակի ամառ, չգիտեմ, այդ բոլոր տոները հնարվել են, այս ազգային տոները, որոնք եկեղեցական արմատ ունեն, չեսոքացնելու համար։ Հետևաբար բուն բարեկենդանի ինքնին, երբ որ նշում ես, ձմեռն է հիմնականում, երբեմն անշուշտ բուն բարեկենդանը ուշ փետրվար է լինում կամ մարտի սկիզբ է լինում, երբ որ ձմեռ չի, բայց հիմնականում բուն բարեկենդանը ձմեռն է և հենց ուղղակի կարելի է նշել ուղղակի բուն բարեկենդան առանց ձմեռ համար գարուն խառնելով։ Եվ ուրեմն այս տարի բուն բարեկենդանը նշվեց նաև ժողովրդական տոնախմբությամբ, ինչը որ ես միշտ ասել եմ, որ այն տոները, որոնք եկեղեցական լինելուց բացի նաև ազգային են, անհրաժեշտ է, որ նշվեն ժողովրդական լայն տոնախմբության պատարագից հետո։ Դե որ եկեղեցական տոնը ավարտվում է, եկեղեցական տոնին պետք է անմիջապես հաջորդի ժողովրդական տոնախմբությունը։ Բուն բարեկենդանը դա պատրաստությունն է մեծ պահք մտնելուն, խորհուրդը դա է։ Եվ բուն բարեկենդանին մենք ուրախանում ենք, կերագրվում ենք, ճոխ-ճոխ կերագրուներ, համադամ կերագրուներ ենք ճաշակում, ամրանում ենք, որովհետև 48 օր մեզ սպասում է պայծողության շրջան։ Եվ դրա համար ամբողջ աշխարհ, ամբողջ քրիստոնեական աշխարհն է տոնում բուն բարեկենդանը, որը ասենք շատ երկրներում դիմագահանտեսով, կառնավալով է արտահայտվում և երբեմն արտառոցությունների է հասնում։ Իսկ մեր երկրում հիմնականում ոչնչով չի արտահայտվում, այլ հակառակ այն բանին, որ ոչ թե մի քանի տարի առաջ, այլ 100-ամյակ առաջ շատ լավ նշվել է նաև բուն բարեկենդանը հայոց մեջ, նշվել է դարձյալ դիմագահանդեսներով, թատերական ներկայացումներով, կատակներով և այլն և այլն։ Եվ միմյանց նաև, ասենք, այդ օրը իրավունք են ունեցել բոլորը մեկի մյուսին խայթելու խոսքով, մեծ, փոքր, իշխանավոր, ռամիկ։ Այսօրը բուն բարեկենդան որ հավասարության օրն է, և որ բոլորը հավասար են, ինչպես դրախտում էին հավասար, որտև դրախտի հիշատակի օրն է, որտև մնայուն երանություններ և մնայուն ուրախություններ, բայց մնայուն ուրախությունը միայն մարմնական ուրախության չպետք է վերածել, այլ նաև հոգևոր ուրախություն պետք է վերածել, և նաև առավել ևս գիտակցություն պետք է ունենալ, որ վաղվանից սկսվում է մեծ պահքը։ Այն մարդու համար, որի համար վաղվանից մեծ պահքը չի սկսվում և ընդհանրապես մեծ պահք հասկացողությունը չկա, այսօր էլ որևիցե մի տոն չէր, հավելյալ մի օր էր որկորը լցնելու, մի բան ավել ուտելու։ Ուրեմն այսօրվա տոնը իրապես տոն է նրա համար, ով պատրաստվում է 48 օր ճամփորդության։ Իսկ նա, որ վաղն էլ պիտի խորոված ուտի, նրա համար ինչ տարբերություն, այսօր էլ վաղն էլ նույն օրն է, նույն խորովածի օրն է, նույն խորովածի կապվածության օրն է, նույն որգրամոլության օրն է։ Եվ ուրեմն բուն բարեկենդան, ինչպես այսօր քարոզիս մեջ ասացի, մեզ և բոլոր տոներ, մեզ հիշեցնում են, որ կան տոներ օրեր ուրախանալու, կան օրեր ինքնամփոփվելու։ Ցավոք մենք խառնել ենք ամեն ինչ իրար, մեր ոչ ինքնամփոփումի օրն է հայտնի, ոչ տոնի օրն է հայտնի, տոնի օրը կարող ենք մի հատ խայտառակ սուքի վերածենք, հա, կարող ենք սուքի օրը տոնախմբության վերածել։
մեր կենցաղը, մեր համայնքային կյանքը լրիվ խաթարված է։ Եվ այս 20-25 տարվա մեջ էլ խայդարակ կերպով մենք չենք կարողացել դեռ վերականգնել գոնե 1 տոն լիարժեք կերպով։ Ինչ որ փորձեր են արվում, հա, պարագայական, տեղայնական, չէ՞, ասենք ինչ որ մի տեղում, ինչ որ մի փորձ է արվում, բայց ընդհանուր հանրապետական մագարտակի, համազգային մագարտակի վրա ոչինչ չի արվում։ Եվ այսպես բարձի թողի վիճակով տարերայնորեն ինչ որ բաներ փորձում ենք անել, մի տարի անում ենք, մի 5 տարի չենք անում, հետո էլ ենք անդրադառնում, էլի ենք անում, հետո մի 7 տարի մոռանում ենք։ Եվ այսպես, ինչ վերաբերում է բոլոր տոներին, այսպես կաղալով տոնակատարություններ ենք անում, և նաև կաղալով էլ Մեծիպավոս շրջանն ենք մտնում։ Սրբազան հայր, հեռախոսազանգունենք, լսենք մեր հեռուստադիտողին։ Բարև ձեզ։ Ալո։ Խնդրեմ, ուղիղ եթերում եք։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ իմանալ նոր նշանադրված ձկերին, դեռ դարաճը վերաբերվում է։ Շնորհակալություն հարցի համար։ Հավիտենական հարցերից մեկը, որ տիարընդառաջը նախ տիարընդառաջն է, դա զուտ ազգային ժողովրդական իմաստով է, որ և ինչը որ եկեղեցին էլ ընդառաջել է, դա հայտարարելով նորապսակների օրհնության օր, ուրեմն դա ժողովրդական ավանդույթն է, որ տիարընդառաջը վերագրում է նորապսակներին, ինչին էլ որ ընդառաջել է եկեղեցին, բայց նորապսակ անունը արդեն ինքը խոսում է այն մասին, որ դա վերաբերում է նորապսակներին, ովքեր արդեն պսակված են, ովքեր արդեն ամուսնացած են, ովքեր արդեն ամուսնական առագաստ են մտել, ովքեր արդեն ամուսնական կյանքի մեջ են, այսինքն ովքեր պսակի տակ կանգնել են եկեղեցում, ովքեր որ պարզապես նշանադրվել են, դեռ չեն ամուսնացել, ուրեմն նրանց նորապսակներին վերաբերող տոնը չի կարող վերաբերել, բայց տիարընտարաճը բոլորին է վերաբերում, հասկանում եք, տիարընտարաճին միայն այն նորապսակներին հատկացված մասն է վերաբերում, միայն նորապսակներին, և նշանադրվածները բնականաբար պետք է բավարարվեն տերընդեզի այն մասով, ինչու մասով որ բավարարվում ենք բոլորս, որովհետև տիարընտարաճը միայն նորապսակների տոնը չէ, բոլորի տոնն է, բայց հատկապես ուշադրություն է դարձվում և շեշտվում է, ասենք, նորապսակներ։ Ինչպես Սուրբ Սարգիսը բոլորի տոնն է, միայն երիտասարդների տոնը չի, բայց այդ օրը ուշադրությունը բևեռվում է, սևեռվում է երիտասարդության վրա։ Հետևաբար այն, ինչ որ պետք է անեք նորապսակների համար տերընդեզին, դա նշանադրվածներին չի վերաբերում, դա վերաբերում է նորապսակներին, նորապսակ բառը նշանակում է, որ մարդը պսակի տակ կանգնել է, իսկ պսակի տակ կանգնում են եկեղեցում, հետևաբար երբ որ ասում են նորապսակ և նույնիսկ եկեղեցում չկանգնած, չգիտեմ որտեղ, որ գյուղի անգյունում պարզապես ամուսնության կնկած մարդկանց էլ դա չի վերաբերում, հասկանում եք, նրանց, ովքեր որ եկեղեցու պսակ չունեն, նրանց էլ չի վերաբերում, այսօր անշուշտ շատ քիչ են առանց եկեղեցվո պսակի ամուսնացողները, շատ քիչ են, բարեբախտաբար, բայց եթե կան, նրանց չի վերաբերում, տիարընտարաճ ինքը կրոնական տոն է, կրոնական, առանց կրոնական երանգի, առանց կրոնականության ամուսնություն կնկած մարդը ինչ գործ ունի տիարընտարաճի հետ, տերընդեզի հետ, եթե առանց քահանայի օրհնության, առանց եկեղեցու օրհնության ինքը ամուսնացել է, ինչ գործ ունի տիարընտարաճի հետ իբրև եկեղեցական տոն, իբրև կրոնական տոն, հասկանում եք, մեր ժողովրդի մեջ ամեն ինչ խաթարված է, ամեն ինչ, այսինքն կարող է մտածել, որ ինքը եկեղեցի չգնաց, չպսակվեց, պսակի տակ չկանգնեց, բայց տիարընտարաճ իրեն վերաբերում է, չի վերաբերում, դու պետք է քրիստոնյա լինես, քրիստոնյական քո կյանքով ապրես, որպեսզի տիարընտարաճ քեզ վերաբերի, այդ նույն հաջողությամբ տիարընտարաճը կարող է վերաբերվել օտարազգներին, բայց օտարազգներին վերաբերում է տիարընտարաճը, չի վերաբերում, մահմեդականներին վերաբերում է տիարընտարաճը, չի վերաբերում, տիարընտարաճը վերաբերում է միմիայն քրիստոնյաներին, հետևաբար միմիայն քրիստոնյա նորապսակներին է վերաբերում, իսկ միմիայն քրիստոնյա նորապսակները նրանք են, ովքեր եկեղեցով պսակված են, ոչ թե պարզապես մեկ աղջիկ է փախցրել, հասկանում ես, կենակցել է, հայտարարել են իրենց ամուսիններ, հա, և դրանց տերընդեզն է այսօր, չի կարող նրանց համար տերընդեզ լինել, տերընդեզը լինում է եկեղեցով ամուսնացածների համար,
Ուրեմն ավարտելով եւ ամփոփելով հարցի պատասխանը, նրանք ովքեր եկեղեցում պսակի տակ կանգնել են, նրանց է վերաբերում տերնդեսը։ Նախորդ տերնդեսից մինչեւ այսօրվա տերնդես, ովքեր որ պսակի տակ կանգնել են, նրանց է վերաբերում։ Լավ, սրբազան հայր, եւս մեկ հեռուստադի տողի լսենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, դուք հիմա ուղիղ եթերում եք, խնդրեմ։ Աստված օգնական սրբազան հայր։ Աստված պահաբան։ Ես ողջունում եմ ձեզ ձեր հաղորդաշարին մաղթում անխափան եթեր։ Սրբազան հայր, խնդրում եմ ասեք, ով է եղել Ահարոնը եւ ինչպես է ծաղկել նրա գավազանը։ Շնորհակալություն նախապես։ Ուրեմն Ահարոնը քահանայության հիմնադիրն է։ Եվ ուրեմն երբ որ քահանայությունը հիմնադրեց Աստված, Ահարոնը Մովսեսի եղբայրն էր եւ Մովսեսի բերանն էր, Մովսեսի խոսափողն էր, կարելի ասել, որովհետեւ երբ որ Մովսեսին ուղարկեց ժողովրդին ազատագրելու, Մովսեսը ասաց, որ ինքը թոթովախոս է։ Թոթովախոս լինելու համար ժողովրդական ավանդություն կա, որը խոսում է այն մասին, թե ինչու էր թոթովախոս։ Բայց ուրեմն Մովսեսը Աստուծո գիրքը վկայում է այն մասին, որ Մովսեսը թոթովախոս էր։ Եվ երբ Աստված ուղարկեց իրեն Փարավոնի հետ բանակցությունների, Մովսեսը չուզեց գնալ, ասելու որ այս թոթովախոս մարդ ինչ բանակցություն։ Եվ Աստված ասաց Ահարոնը քո եղբայրը կլինի քո խոսնակը։ Եվ ուրեմն Ահարոնը լինելով Մովսեսի խոսնակը, նաև հիմքը դրեց քահանայության, ինքը դարձավ առաջին քահանայապետը, եւ քահանայապետը լինում է գավազանով։ Եվ իր գավազանը, երբ որ մնաց վկայության խորանում, ծաղկեց։ Ուրեմն ուրիշ քահանապետեր էլ ուրեմն դրեցին կա իրենց գավազանները եւ ծաղկեց միայն Ահարոնի գավազանը, որը ցույց տվեց, որ Աստծո ընդրյալ քահանայապետ Ահարոնն է։ Եվ Ահարոնից հետո ուրեմն քահանայությունը շարունակվեց, եկավ հասավ մինչեւ Քրիստոս։ Քրիստոսով նոր քահանայություն ստեղծվեց, առաքյալների միջոցով փոխանցված, որի կրողներն ենք մենք այսօր։ Ուրեմն եթե որևիցե մեկը քահանայության դեմ արդահայտություն է ուզում ունենալ, պետք է հասկանա, որ քահանայությունը ինքնակոչ ինչ-որ ասպարեզ չի։ Այսինքն մարդիկ որոշեցին քահանայանալ եւ քահանայությունը հնարեցին, այդպես չի։ Այլ քահանայությունը դա աստվածադիր, Մելքիսեդեկից սկսվող աստվածադիր կարգ է, կանոն է, աստվածադիր իշխանություն է, որով Մելքիսեդեկից սկսած, Ահարոնով փոխանցված, առաքյալներով փոխանցված, գալիս հասնում է մինչև մեր օրերը։ Եվ ուրեմն դրա համար հաջող ասում ենք, որ հայրապետի գավազանը ծաղկյալ մնա։ Ուրեմն հայրապետի ուղված մաղթանքների մեջ հաջող օգտագործում ենք այս արդարայդությունը, որ թող հայրապետի գավազանը ծաղկյալ մնա։ Այսինքն ծաղկյալ մնա ոչ թե ուղագի բառացի, ինչպես Ահարոնի գավազանը ծաղկեց, այլ որ գործերով, բարի գործերով, բարի իրագործումներով, ուրեմն իր հայրապետական գավազանը ծաղկի։ Սրբազան հայր, եւս մեկ հեռուստադի տողի լսենք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ, կարող եք խոսել։ Սրբազան հայր։ Ուրեմն հարցս հետեւյալում է, եթե պատարագի ժամանակ Սուրբ հաղորդություն ենք ստանում քահանայից եւ ճաշակում ենք հացն ու գինին, հավատացյալը իրավունք ունի, ասենք, կերած կամ խմած մասնակցել այդ հաղորդությանը։ Եվ հաց, երկրորդ հարցս, մեր պակի շրջանում տնօրենք կատարվում է, թե ոչ։ Ուրեմն կերած խմած կարող է մոտենալ հաղորդությանը, թե ոչ։ Կերած խմած հաղորդության մոտենալ չի կարելի։ Ինչու՞, որովհետև Սուրբ հաղորդությունը ահավոր խորհուրդ է, մեծ խորհուրդ է, որովհետև դրանով մենք ճաշակում ենք ոչ թե պարզ հաց ու գինին, այլ ճաշակում ենք տիրոջ մարմինն ու արյունը։ Որովհետև խորհրդապար Տերը իր մարմինը եւ արյունը տպավորեց հացով եւ գինով, որպեսզի մենք կարողանանք ճաշակել, բայց մենք հաղորդվում ենք տիրոջ մարմին եւ արյան։ Եվ որպեսզի տիրոջ եւ մարմինը եւ արյունը չընդունենք իբրև սովորական մի կերակուր, դրա համար եկեղեցին, առավելապես արևելյան եկեղեցին, արևմուտքում այդ խնդիրը չկա, արևմուտքում չկա նման խնդիր, կերած խմածել են մոտենում հաղորդության։ Ուրեմն արևելքում այս ծոմի խնդիրը կա, ծոմի թելադրանքը կա, որ հաղորդության մոտեցողները պետք է ծոմի մեջ լինեն։ Սա կարգ է եւ կանոն։
բայց սա չի նշանակում, որ ծոմը պետք է ֆետիշացնել եւ դարձնել միակ պայմանը հաղորդության։ Մեր ժողովուրդը սովորություն ունի, ինչպես ուրիշ անգամներ ասել եմ, երկրորդականը դարձնել գլխավոր, գլխավորը դարձնել երկրորդական։ Ուրեմն ծոմը երկրորդական է, գլխավորը չի։ Գլխավորը աբաշխարությունն է, մեղքերի նկատմամբ թողությունն է, խոստովանությունն է, մեղքերից ազատվելու ձգտումն է եւ խոնարհությունն է այդ սուրբ հաղորդությունը ստանալու։ Դրան հաջորդում է ծոմապահությունը, իբրև քո այդ հոգևոր վիճակի ֆիզիկական արդահայտություն։ Մարդիկ ընդհակառակ այդ ֆիզիկական արդահայտությունը դասելին առաջին պլան, մնացածը մոռացել են, այսինքն կարևորը, որ ծոմ պահած լինեմ, ջուր խմած չլինեմ, սուրճ խմած չլինեմ, մոդենամ սուրբ հաղորդության։ Բայց կարևոր չի, որ այդ օրը հայհոյել եմ, հարևանիս նեղացրել եմ, բարեկամիս հետ վիճել եմ, դա կարևոր չի, կարևորը ծոմն է, ուրեմն այդպես չէ։ Ուրեմն ծոմը պարզապես հարգանք է սուրբ հաղորդության նկատմամբ, բայց գլխավորը չի։ Եվ ես ուրիշ պարագաներ շատ հաճախ այդ բացատրությունը տվել եմ, ոմանք չեն հասկանում, որովհետև չեն ուզում հասկանալ, որովհետև իրենց միտքը փակված է եւ իրենք մտածեված են այդ ֆիզիկական երևույթների վրա եւ հոգեոր երևույթը չեն ուզում նկատել։ Ուրեմն ինչ է այն մարդը, որը ի վիճակի չէ ֆիզիկապես ծոմ պահելու, սուրբ հաղորդություն պիտի չստանա։ Այսօր գիտենք, որ հիվանդ մարդիկ կան, չէ՞, որոնք առավոտյան պետք է անպայման ինչ-որ մի բան ճաշակեն, որովհետև դեղ պիտի խմեն, չէ՞։ Հիմա այս մարդիկ պիտի երբևիցե հաղորդության չմոտենան, զրկված են իսպար հաղորդությունից, քանի որ հիվանդ են։ Անշուշտ այդպես չէ։ Ուրեմն այդ մարդիկ պետք է իրենց սնունդը ունենան, որպեսի չուշաթափվեն եկեղեցում, կամ շաքարը չբարձրանա, չգիտեմ մինչև որտեղ, իրենց դեղը պիտի խմեն մի բաժակ ջրով, որպեսի կարողանան գալ եկեղեցի։ Այն նրանք, ուրեմն, զրկված են հաղորդությունից, այդ մարդկանց պետք է զրկել հաղորդությունից ցմա, բայց երբ պետք է նրան հաղորդություն տալ։ Կամ եթե մարդը կերած խմած է, ասենք հարսանիքի է, տնից տեղից հեռու, հարսանիքի մեջ է, լավ կերել է, խմել է, հարբել է նույնիսկ, եւ դուրս է գալիս փողոցում եւ հանկարծ ինչ-որ դեպք է պատահում կամ ինֆարկտ է խփում, սրդի կատված է ստանում կամ գլխուղի կատված է ստանում եւ մահամերձ վիճակում է հայտնվում, եւ քահանային անմիջապես կանչում են, որպեսի գա եւ վերջին հաղորդությունը տա։ Ինչ է, քահանան պիտի գա, ասի, չէ, սոված չի, հաղորդություն չեմ տալիս։ Ուրեմն այդ մարդուն այդ վիճակում, որ մահամերձ է եւ որը մեղքի պատճառով չէ, որ այդ վիճակում է ազվել, հարսանիք է, կերել խմել է, չուտեր չխմեր, եւ հանգած դեպքը պատահել է։ Ուրեմն այդ կերած խմած մարդուն պետք է զրկել հաղորդությունից, պետք է սպասել մինչեւ, ուրեմն, մի օր անցնի վրան, որպեսզի նրան հաղորդություն տաս, կամ որևիցե մի մահամերձի, որ կանչում են քահանային, որ ասում են, արի մահամերձ է, վերջին թոշակը տուր, ժողովուրդը ժամանակին դա անվանում էր վերջին հաղորդությունը, վերջին թոշակ, ուրեմն վերջին թոշակը տուր, ինչ է պետք քահանան գա, ասի, չէ, քանի ժամ առաջ է հաց կերել։ Ուրեմն հաց ուտելը դա երկրորդական պայման է, գլխավոր պայման չի։ Պետք է ծոմ պահել, եթե ամեն ինչով առողջ ես, ամեն ինչով կադարյալ ես եւ որևիցե խնդիր չունես, այո, առի հարգանս սուրբ հաղորդության, ոչինչ չպետք է ճաշակես եւ պետք է մոդենաս ծոմապահությամբ սուրբ հաղորդության։ Բայց եթե տգար ես, հիվանդություն ունես եւ այլ որևիցե բան, սունը սնունդ ստացած լինելը որևիցե պայման չէ հաղորդությունից զրկելու որևիցե մեկին։ Ուրեմն ավելի կարևոր է հոգևոր մաքրությունը, աբաշխարությունը, մեղքերի թողությունը, եկեղեցվո եւ աստուծո հետ հաշտությունը, քան թե սնունդ ընդունած կամ չընդունած լինելը։ Եվ երկրորդացին, կարծեմ թե բավարար պատասխանեցի, բայց էլի ինչպես միշտ չհասկացողներ լինելու են։ Երկրորդ հարցը ինչին է վերաբերում։ Տնօրինակին վերաբերում մեծ պահքի շրջանում։ Ուրեմն տնօրինակները անշուշտ միշտ կարելի է տնօրինակ կատարել, բայց երբեմն շփոթում են, նաև քահանաներն են շփոթում, երբեմն տնօրինակ ասելով հասկանում են միայն Սուրբ Ծննդյան եւ Սուրբ Հարության տնօրինակները։ Ուրեմն Սուրբ Ծննդյան տնօրինակը պարտադիր է, պետք է լինի միշտ քրիստոնյաների տանը Սուրբ Ծնունդի հաջորդ օրերին։ Սուրբ Զատկի տնօրինակը պարտադիր պետք է լինի քրիստոնյաների տանը Զատկին հաջորդող 40 օրերի ընթացքում։
Բայց սա չի նշանակում, որ մյուս օրերին տնորդնեք չի կարելի։ Մյուս օրերի տնորդնեքը ուղղակի չի լինում Սուրբ Ծննդյան օրհնեք, տնորդնեք եւ չի լինում Սուրբ Զատկի տնորդնեք։ Հասկանում եք։ Որովհետեւ Սուրբ Ծննդյան տնորդնեքին երկվում է Ավետիսը Սուրբ Ծննդի։ Զատկական տնորդնեքին երկվում է Զատկական Ավետիսը։ Բայց մնացած օրերի տնորդնեքներին պարզապես տունն է օրհնվում, հացն է օրհնվում, ջուրն է օրհնվում, աղն է օրհնվում եւ բնագարանն է օրհնվում։ Հետևաբար բնագարանը օրհնելու համար որևիցե մի արգելված օր այդ իմաստով չկա, եթե անհրաժեշտություն է ցակել։ Մարդը նոր բնագարան է ստացել մեծ պահոց շրջանին։ Կամ ինչ-որ մի վատ դեպք է տեղի ունեցել տանը, մարդը ուզում է, որ իր տունը օրհնվի մեծ պահոց շրջանին։ Որևիցե մի խնդիր չկա, բայց այնտեղ չի գնալու քահանան երկելու ծննդյան կամ Սուրբ Հարության ավետիս, այլ պիտի գնա պարզ տնորդնեք կատարելու։ Ուրեմն տնորդնեքի համար որևիցե արգելք չկա, որևիցե մի օր։ Բայց մեծ պահոց շրջանին, եւ սա նաեւ ասում են, որպեսզի քահանաներն էլ լսեն, որովհետեւ քահանաներն էլ են երբեմն այդ սխալը կատարում։ Իսկ մեծ պահոց շրջանը չի նշանակում գնալ տնորդնեք եւ Սուրբ Ծննդյան կամ Սուրբ Զատկի տնորդնեք կատարել, այլ պետք է կատարել սովորական տնորդնեք առանց Սուրբ Ծննդյան կամ առանց Սուրբ Զատկի ավետիսը երկելու։ Սրբազան հայր, նախորդ հարցի տրամաբանական շարունակությունն է իմ հաջորդ հարցը։ Լայն իմաստով, մեծ իմաստով ինչ է պահեցողությունը։ Ինչու եմ սա հարցնում, որովհետև վերջերս ներկա եղան մեկ խոսակցության, երբ նույնիսկ քննարկում էին, որ պետք է սոցիալական ցանցեր չայցելեն, որովհետև մեծ պահքի շրջանը որոշակի հաճույքներից պետք է իրեն զրկեն, այդ թվում նաև սոցիալական ցանցերից։ Եթե մարդը ֆիզիկապես առողջ է, նա ինչից պետք է զերծվնա, որպեսզի եկեղեցական իմաստով ճիշտ պահեցողության շրջան լինի։ Բոլոր մոլություններից, իր մոլություններից։ Եթե որևիցե մեկը սոցիալական ցանցի մոլագար է, ուրեմն նաև սոցիալական ցանցից պետք է հրաժարվի։ Եթե որևիցե մեկը հերուստացույցի մոլագար է, ուրեմն հերուստացույցից պետք է հրաժարվի։ Որևիցե մեկը ծխախոտի մոլագար է, ծխախոտից պետք է հրաժարվի։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Այն ինչ որ մոլություն է, դրանից պետք է հրաժարվես։ Միայն սննդակարգի փոփոխություն չէ, այլ նաև քո վարկը շտկելու, քո վարկը ուղղելու ժամանակաշրջան է։ Եվ դարձյալ այստեղ էլ առաջինային պլան է գալիս սնունդը, ցավոք, հա, եւ հոգեվոր իմաստը դառնում է երկրորդական։ Գլխավորը աբաշխարությունն է։ Մեծ պահոց շրջանի մեկ պիտի հիշենք մեր բոլոր այս անցած տարվա ընթացքում գործած մեղքերը, հա, 48 օր է տրվում դրանք հիշելու համար, քիչ օր չի։ Լեպ-լեցուն օր է, բոլոր նախորդ օրերը, նախորդ օրերի, նախորդ տարվա ուրեմն մեր գործած մեղքեր հիշելու համար բավականաչափ ժամանակ է տալիս մեզ եկեղեցին։ Ուրեմն ոչ թե պետք է մտածենք այսօր ինչ եփենք, որ ինչ ուտենք, հասկանում եք, հա, այլ պետք է մտածենք այս բոլոր մեր գործած մեղքերի մասին, պետք է զղջանք, պետք է աբաշխարենք, պետք է թողություն հայցենք, մեր ներսը մաքրենք։ Այդ օրինակը շատ են տալիս եւ ես էլ շատ օգտագործում եմ։ Ինչպես տարվա մեջ միշտ էլ ցանկացած տանտիկին, եթե մի քանի օր չի նշում տարվա մեջ, հաստատ մի օր նշում է, երբ որ որոշում է, որ այսինչ օրը պետք է տունս մի հատ մաքրեմ վերից վարչը, աբագիները լվամ, փոշիները սրբեմ, այն բազմոցների եւ անգողիների տակուր, որ երբեք ձերքը չի հասնում, նույնիսկ համեմ, այնտեղ էլ մաքրեմ։ Ուրեմն մեր հոգեոր տունն էլ, բնակարանն էլ մաքրության կարիք ունի։ Եվ ուրեմն ամփույթ անտարբեր չի կարելի լինել սեփական օրգանիզմի նկատմամբ, ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հոգևոր իմաստով։ Ուրեմն ֆիզիկապես օգտվում է սննդակարգը ֆիզիկապես մաքրվելու, իսկ սննդակարգից հետո պետք է եւ առավել պետք է այդ հոգևոր մաքրությամբ զբաղվենք, այն բոլոր մոլությունները, որոնք կային մեր մեջ եւ մենք ցուցաբերել ենք անցած տարվա ընթացքում, դրանից պետք է ձերբազատվենք 48 օրերի ընթացքում, որովհետեւ հնարավոր է, որ այդ 48 օրերի ընթացքում ձերբազատվելով այլևս չվերադառնանք այդ մոլության։ Օրինակի համար ծխախոտը, չէ՞, շատ հնարավոր է, որ ծխախոտից հրաժարվողը, որ 48 օր հրաժարվի ծխախոտից, այլևս չվերադառնա ծխախոտին։ Հարբեցողը, որը թուլություն ունի խմիչքի նկատմամբ, եթե 48 օր հրաժարվի, հա, ալկոհոլից, շատ հնարավոր է, որ այլևս չվերադառնա, չէ՞, հարբեցողության։ Թմրանավորը, եթե հրաժարվի թմրանյութից 48 օր, վստահաբար 48 օր հետո չի վերադառնա թմրանյութին։ Ուրեմն այս մոլություններին ձերբազատվել, մոլությունների ձերբազատվելը միայն նպատակ չունի ժամանակավորապես մարդում ձերբազատելու։ Այսինքն որ գիտես, ինչ ես 48 օրը օղի մի խմի, հետո իշքան ուզում ես խմի, դա նրա նպատակը չի, այլ որ 48 օր, եթե դու ուրեմն գինեմոլ ես, եթե
48 օր եթե կարողացար հրաժարվել, ուրեմն արդեն կբուժվես, բուժված կլինես այդ գինեմոլությունից եւ այդ ախտից։ Ուրեմն այդ ախտերից մաքրվելու, բուժվելու շրջան է մեծ պահքը։ Ոչ թե պարզապես սննդակարգի փոփոխություն չէ, դիետա չէ։ Նրանք ովքեր զուտ դիետիկ են մոդենում, արդեն սխալ են մոդենում։ Թեև ասում եմ, սննդակարգը փոխել է նաև ֆիզիկական մեծ օգուտ է բերում, բայց միայն ֆիզիկական օգուտի մասին չի խոսք։ Եվս մեկ հեռախոսազանգ ընդունել ենք արդեն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուղիղ եթերում եք, խնդրեմ։ Ահա, ձեզ մի հարց ունեմ։ Երկրորդ օրինակ գրքի մեջ գրած է, ով իր աղջկան և տղային կրակի վրայից թռցնի, անջատ կլինի, տերենդեզի համար է գրած, թե ինչ ուղղ կմեկնաբանեք։ Խնդրեմ Սրբազան։ Ուրեմն վրայից թռցնելու մասին չի խոսքը, այլ միջով անցկացնելու մասին է խոսքը, որը շատ աստվածաշնչի մեկնիշներ նույնիսկ բացադրում են եւ ընդունում են Զոհաբերության իմաստով։ Այսինքն այն ժամանակ դեռ հեթանոս ժողովուրդների մոտ կար կրագին զոհաբերելու սովորությունը եւ կրագին զոհաբերում էին շատ հաճախ իրենց ուստրերին եւ դուստրերին։ Նույնիսկ Աստվածաշնչի մեջ կա այդպիսի մի պատմություն, հեպթային օրինակ, որ դատավորներից մեկն էր, երբ որ պատերազմից հաղթական վերադառնում էր, հա, խոստացավ, ով որ դուրս գա առաջինը իրեն, նրան զոհաբերել, եւ առաջինը դուրս եկավ իր դուստրը եւ ստիպված եղավ այդ իր հիմար խոսման պատճառով իր դստերը զոհաբերել։ Ուրեմն հին ժողովուրդները այդ սովորությունը ունեին, այդ հիմար սովորությունը ունեին իրենց զավակներին զոհաբերելու կուրքերին և իմաստնավորի նաև կրագին։ Հետևաբար, երբ որ Սուրբ գիրքը ասում է կովորտուն կամ դստերը մի անցկացրու կրագի միջով, սա կարելի է հասկանալ նաև զոհաբերության իմաստով։ Բայց եթե նույնի զոհաբերության իմաստով չենք հասկանում, համենայն դեպս դա վրայից ցատկելու մասին չի խոսքը, այլ կրագի նկատմամբ պաշտամունքի մասին է։ Այսինքն, որ դու քո ուստերը և դստերը անցկացնում ես կրագի նկատմամբ պաշտամունքի միջոցով, այսինքն ստիպում ես քո որդուն կամ դստերը պաշտել կրագին, կամ մեկ այլ բան կար, որ ասենք կրագով փորձություն, երբ որ մեկը սուտ էր խոսում կամ ուզում էին ապացուցել տեսնելու համար, թե ճիշտ է թե չէ, կրագով փորձում էին, եթե այրվեց, ուրեմն իրապես մեղավոր էր, եթե չայրվեց, ուրեմն մեղավոր չէր, այս կրագի փորձությունը նույնպես հին աշխարհում կար։ Հիմա սա մեր տերնդեզի հետ ուղղակի առնչություն չունի։ Ինչու չունի? Որովհետև մենք կրակի վրայով թռնում ենք ոչ մաքրվելու նպատակով, թեև մեր ժողովրդի մեջ այդ հասկացողությունը կա, գիտեք, հա, ամուսնացած զույգերը թռան, մաքրվեցին, պատղաբերություն եւ այլն, դրանք որոշակի հին եկած հավատալիքներից մնացորդներ են, որոնք քրիստոնեության հետ կապ չունեն, բայց մենք կրակի վրայով թռնելով մենք ցույց ենք տալիս մեր իշխանությունը կրակի վրա։ Այսինքն ոչ թե մենք կրակը պաշտում ենք, այլ կրակը նույնիսկ անարգում ենք կրակի վրայով թռնելով, հասկացնելով նաև մեզ եւ բոլորիս, որ կրակը մեր աստվածը չէ, որ կրակի վրա էլ մենք իշխանություն ունենք, եւ նաեւ տերնդեզի կրակի ուրեմն այս արարողությունը, ինչպես ուրիշ անգամներ եմ ասել, ցույց է տալիս, որ եկեղեցին իշխանություն ունի 4 տարիների վրա։ Տեսեք, ջուրը օրտում ենք, չէ՞, ջրուրդներ ենք անում եւ ջուրը օրտում ենք, հողը օրտում ենք, որպեսի բերքը եւ բարիքը լավ լինի, օդը օրտում ենք, այդ կրակը ինչու պետք է 4 ենք, չէ՞, որ 4 տարերը, այս կարևորագույն տարերը, որոնցից այսպես ասած հին աշխարհը ասում էր բաղկացած է աշխարհը, ուրեմն 4 տարերի նկատմամբ էլ իշխանությունը պետք է ցույց տա քրիստոնյան եւ եկեղեցին։ Ուրեմն մնացած բոլոր 3 տարերի նկատմամբ, եթե մեր իշխանությունը ցույց ենք տալիս, կրակը ինչու պետք է դրանից ազատագրված լինի, եւ կրագի նկատմամբ մեր իշխանությունը պետք է ցույց չտանք։ Ուրեմն դիարդարա չէ, այդ հնարավորությունը մեզ տալիս նաեւ կրագի վրա մեր իշխանությունը ցույց տալու, եւ ցույց տալու, որ մենք կրագը չենք պաշտում, այլ կրագի վրայով թռնելով մենք կրագի երկրագը մեզ ենթարկեցնում ենք, այլ ընդհակառակը մենք պաշտում ենք իրական կրագին, իրական հուրին, որի Աստված։ Այնպես որ մեր այս մոդեցումը դիարդ առաջի խարույկին բնավ առնչակցություն չունի, ուրեմն Սուրբ գրական մեր որդիներին և դուստերին կրագի միջով անցկացնելու հետ։ Անշուշտ
Աստվածի մեջ կարող է որոշակի ճշմարտություն լինել այն իմաստը, որ մեր ժողովրդի մեջ կարող է լինել տգետ անգետ մարդիկ, որոնք այդ իմաստով մոդենան կրագին, բայց դա չի նշանակում դա, որ դա եկեղեցու խորհուրդն է, և եկեղեցու գաղափարն է, և եկեղեցու քարոզությունն է։ Եվ երկրորդ, ինչ է թե ինչ որ մի բաներ, ինչ որ մեկը ինչ որ սխալ բան անելու պատճառով մենք չենք կարող արգելել մի ինչ որ հին եկած սովորություն, ավանդություն, որը եկել հաստատվել է և վնաս չի բերում մեր հավատքին։ Գիտեք, հիմա էլ մեր մեջ կան, ասենք, այնպես ջերմերանտ հավատացյալներ, չեմ ասի մոլերանտ, դեռ մոլերանտության չեն հասել, աստվածտավոր չհասնեն մոլերանտության, կան ջերմերանտ հավատացյալներ, որոնք ասում են, ինչ պետք է կրագի վարելը։ Եկեք ավելի մտասևեռվենք Քրիստոսի 40-օրյա տաճար գալու վրա, կրագը մեզ ուրեմն հեռացնում է, հասկանում ես, հիմա այսքան դար եկել է այդ կրագը, հիմա այսքան դար էլ գնալու է, հետևաբար անմիտ և անիմաստ պայքար մղելու համար անիմաստ տեղը ոչ մի անհրաժեշտություն չկա, այլ ընդհակառակը պետք է մեր ժողովուրդը հասկանա, և զգալի մասը կարծում եմ, թե հասկանում է, որ մենք կրագապաշ չենք, և կրագը չենք պաշտում, և մեր ուստրերին և դուստրերին էլ կրագին չենք մատուցում իբրև զո, ոչ էլ ուղարկում ենք իրենց կրագը պաշտելու և կրագը երկրպակելու, բայց այդ կրագի սովորությունը եկել է, այդ կրագի սովորությունը նաև իր բացադրությունը տրվել է մեր եկեղեցու հայրերի կողմից, ընդունում ենք կամ չենք ընդունում, մեզ ուրեմն դա բավարարում է, չի բավարարում, այլ հարց է, բայց համենայն դեպս մենք կրագապաշտ չենք, և տյառընթառաջի խարույկը մեզ կրագապաշտության մղող բան չէ, որովհետև մենք եկեղեցուց ենք վերցնում կրագը, մեր խարույկները վառում ենք, և ավետում ենք աշխարհին, որ մենք կրագը նույնպես օգտագործում ենք իբրև ընդամենը ստեղծված մի բան, ոչ թե ստեղծող, ոչ թե արարիչ, այլ արարված, և մեր իշխանությունն ենք հայտարարում կրագի նկատմամբ։ Եվս մեկ հեռուստադիտողի լսենք, Սրբազան հայր, բարև ձեզ։ Հալո, բարև ձեզ։ Դուք ուղիղ եթերում եք։ Աստված օգնական, Սրբազան հայր։ Աստված պահանջի։ Բարև ձեզ, իմ հարցը վերաբերում է հիմի շատ շփոթություն տարածող են մարդկանց, ովքեր որ վաղում են բուժումներով, օգտագործելով Հիսուս Քրիստոսի անունը, միևնույն ժամանակ մոմենտ հապում, հոգի են կանչում, և դրանց վկայառն արեկաբուժություն են անում իբր, ու շատերին մոլորեցնում են, կամ չգիտեմ ինչպես է վերաբերում դրան առաքելական եկեղեցին։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն առիթներ եղել են, այդ մասին արդահայտվել ենք, այդպիսի մոգությունները և գուշակությունները և բժշկությունները, հեկիմությունները, առավել ևս Աստծո անունի շահարկումով կամ Սուրբ ինչ-որ անոթների շահարկումով անշուշտ անընդունելի են և պիղծ են և մեր ժված են։ Առավել ևս նրանք, որոնք շահարկում են մարդու նեղ կացությունը, գիտեք, խեղտվողը փրփուրից էլ է բռնում, հա, և հետևաբար այն աժիոտաժը, որ հաճախ ստեղծում է մեր ժողովուրդը, որ գիտես ինչ ես ինչ հեքիմը բուժում է և այլն, հա, մասսայական ինչ-որ երթ է սկսվում դեպի այդ շարլատանը, նրանք շարլատաններ են, ուրիշ բան չեն, որոնք պարզապես օգտագործում են իրենց չվերաբերող ուժ, հա, իրենց շահի համար։ Գիտեք, ուժը կարելի է նաև գողանալ, ամեր հաճախ չենք կարծում, որ ուժը կարելի է գողանալ, բայց ուժն էլ հնարավոր է, ուրիշի ուժը և հոգևոր ուժը կարելի է գողանալ, գողը այնպես չի, որ միայն նյութական արժեք է գողանում, գողը նաև հոգևոր արժեք կարող է գողանալ և հոգևոր իրականություններ գողանալ։ Եվ ուրեմն այդ մարդիկ, որոնք Աստծո անունով, Հիսուս Քրիստոսի անունով, սրբապատկերների միջոցով, չգիտեմ նարեկի միջոցով, բայց հիմնականում խապիրությամբ ինչ-որ բանի են հասնում, դրանք Աստծո կողմից մերժված և նզովված արարածներ են։ Հիմա իրենք Աստծո կողմից մերժված և նզովված արարածներ են, Աստված իրենց հետ, բայց մեր ժողովուրդը, դուժողը մեր ժողովուրդն է, նրանք, ովքեր գնում են այդ մարդկանց մոտ։ Եվ այդ դուժելը չի երևում, կարող է պարագայական հենց այս պահին ինչ-որ մի թեթևացում լինել, դարձյալ ասում եմ գողացված ուժի օգտագործմամբ,
Եվ մարդը գող շնորհակալ հեռանա, բայց դա տարիներ հետո բերում է իր վտանգը, իր վնասը եւ իր կորցանում։ Բայց սրբազան հայրը ընդունում է, որ այդ հեքիմը որոշակի ուժ ունի իր մեջ այն օրը։ Կողացված, իրենը չի։ Իրենը չի, կողացված։ Ուրեմն, եթե կա, շատ հաջող չկա, շատ հաջող պարզ, ինչպես ֆոկուսը, աչպարարություն, այնպիսի մի բան է։ Բայց եթե կա, բոլոր դուք մեծ հետաքննություն անցկացրեք եւ կտեսնեք, որ ինքնասպանություն գործած մարդկանց 95%-ը այդպիսի մարդկանց է դիմել ժամանակ։ Շատ լուրջ հիվանդություններ ունեցող մարդիկ, որոնք ժամանակին 10-15 տարի առաջ ինչ որ մի ցավից բուժվել են, հասկանում ես, այսօր տարապում են ծանր հիվանդություններով եւ իրենք իրենց երիտասարդ տարիքում կամ մանուկ տարիքում իրենց ծնողների հիմարությամբ տարվել են այդպիսի հեքիմների մոտ, տարվել են այդպիսի մարդկանց մոտ։ Ուրեմն խոսքը չի վերաբերում նրանց, ովքեր գիտեք, բուսաբուժությամբ են զբաղվում։ Չխառնեք իրար։ Մարդիկ կան, որ շատ հոյակա բուսաբուժությամբ զբաղվում են, քեզ տալիս են այսինչ բույս, այսինչ թուրմը, եկեղեցական, կրոնական հոգևոր բան չեն խառնում այդ ամեն ինչի մեջ։ Խոսքը այդ հեքիմների մասին չէ։ Նրանք շատ լավ են կարողանում են բուժումներ իրականացնել եւ լավ է, որ իրականացնում են։ Ես ոչ ավանդական բժշկությանը դեմ չեմ, բայց ես դեմ եմ, ինչպես ցանկացած հոգևորական պետք է դեմ լինի, դեմ եմ մոգությանը։ Ինչպես իրենք են ասում, նարեկ են կարդում։ Հա, նարեկ կարող է կարդալ որևիցե մեկը եւ կարող է բուժվել։ Պետք չունի գնալու իբրև թե նարեկ կարդացողի մոտ։ Հասկանու՞մ եք։ Ուրեմն նարեկը ես գողանում են։ Նարեկը իր զորությունը չի։ Նարեկը գողացված զորություն է։ Հա, եւ ուրեմն այդ գողացված զորությունը պարագայական թեթեվացում կարող է բերել, բայց մարդուն կապում է ուրեմն անկախտելի կապակներով։ Եվ հետո տարիներ հետո մարդ այդ կաբանկների գիտակցությունն էլ չիմանալով ինքնասպանություն է գործում։ Ես բազմաթիվ անգամներ ձեզ ասել եմ, որ ինքնասպանությունները այնպես դադարեցք տեղում չեն լինում։ Երբեք։ Դուք խոսեք որևիցե մեկի, ով ինքնասպանություն է գործել, կամ խոսեք նրա հարազատների հետ, եւ նրանք վաղ թե ուշ կխոստովան են ասելու, որ ես ինչ օրը, ես ինչ ժամին, ես ինչ գնում էր, ես ինչ հեքիմի մոտ, օրերով, ժամերով, հանգստացավ, բուժվեց, լավ էր, հետո չգիտես ինչ տեղի ունեցավ, այսպես եղավ։ Ուրեմն մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ ծարավը կարելի է հագեցնել զուլան աղբյուրից, ծարավը հագեցնել կարելի է ջրափոսից, չէ՞։ Ուրեմն պետք է ծարավը հագեցնել զուլան աղբյուրից, ջրափոսից պետք չի հագեցնել։ Կեղդոտ ջրափոսից կարող ես հագնել, կարող ես խմել առադորեն եւ ծարավդ փարադել, բայց հետևանքները դառն են լինելու։ Իսկ երբ որ զուլալ աղբյուրից ես խմում, դրա հետևանքները քաղցր են լինելու, որովհետեւ նույնիսկ կբուժվես եւ շատ ավելի երկար։ Ուրեմն եկեղեցու զուլալ աղբյուրը, հա, եկեղեցվով տրված բժշկության զուլալ աղբյուրը թողած, գնում են պղդոր արվագներից, պղդոր ջրափոսերի ջուն են խմում։ Եվ հա պարզ է, որ ծարավը այնտեղ էլ պիտի հագինա, բայց հագինալուց հետո հետևանքը կա։ Սրբազան հայր, վերջին րոպեներն են, բայց եւս մեկ հեռախոսազանգ ունենք, բարև ձեզ։ Ուզում եմ ճշտել, ասում են, թե տերմբեզը կարելի է ֆեդերալիտ աշխատից հետո ցանգատած օր անել։ Ինքս գիտեմ, որ այդպես չի, բայց ուզում եմ մի հատ ժողովուրդը իմանալ։ Այդ ինչից է գալիս, գիտեմ, որ սովետական այդ ճաշկերի ժամանակվանից է եղել, ով որը ուզեցել է տերմբեզ է արել, կամ ով որը ուզեցել է սուրբ խաչի արել։ Շնորհակալություն հարցի համար, խնդրեմ Սրբազան հայ, շատ է կանդրադարձել, բայց եւս մեկ անգամ։ Շատ է կանդրադարձել, հավիտենապես կանդրադառնամ, եսի ցմա կանդրադառնամ։ Եթե 150 տարի եմ ապրում, 150 տարեկանում եմ, վստահ եղեք, որ նույն հարցը կլինի եւ նույն պատասխանը կլինի եւ մեր ժողովուրդը նույն ընթացքը կշարունակի։ Որովհետեւ մեր ժողովուրդը ցավոք գոնես վերջին 100-ամյակում քրիստոնեությունը դարձրել է իր ծառան, ոչ թե ինքն է ծառայում քրիստոնեության, այլ քրիստոնեությունն է ծառայեցնում իրեն։ Ուրեմն
Տարընտարած փետրվարի 13-ի երեկոյանը եւ միայն փետրվարի 13-ի երեկոյանը եւ ոչ ուրիշ օր։ Այդպես տեղափոխողները թող բարի լինեն, հունվարի 1-ն էլ տեղափոխեն։ Թող հունվարի 1-ը նշեն դեկտեմբերի 26-ին կամ հունվարի 4-ին։ Չեն անի, չէ՞։ Դեկտեմբերի 31 լույս հունվարի 1-ի գիշերը պետք է անեն, ուրիշ օր չեն անի։ Որովհետև դա քրիստոնեության հետ կապված չի։ Չէ՞։ Դա օրացույցի հետ է կապված, հասկանում ես, որտեղ չեն կարող։ Ինչը որ ուրեմն քրիստոնեության հետ կապված չի, անխախտ եւ անշարժ է մեր ժողովրդի համար։ Այնինչ որ հավատքի հետ է կապված, քմաճուկի ենթագա է։ Բազմատիվ անգամներ ինձ գալիս են օրը, չի լինի տերնդեզը 15-ին անենք, տերնդեզը 12-ին արենք։ Դե նոր տարին էլ արեք հունվարի 16-ին։ Ինչ է հունվարի 1-ին անում։ Հա՞։ Կամ բերեք առաջ, ձեզ հարմարով նոր տարի նշեք։ Ինչ է հունվարի 1-ը դրել, այդ խոզի բուդը դրել, այդի ամեն ինչը կարևոր է, այդի անշարժ է, բայց եկեղեցական տոնը շարժական է ձեզ համար, եւ ընդ որում այն հազվադեպ, հազվագյուտ տոներից է, որ անշարժ է։ Գիտեք, մեր տոները հիմնականում եկեղեցական տոները շարժական են, բայց տերնդեզը անշարժ է։ Ուրեմն դարձյալ սա այն հիմնական խոցն է, այն թարախապալարն է, այն քաղցկեղն է, որ մեր ժողովրդին վարակել է եւ մեր ժողովուրդը հիվանդ է այս թարախապալարով։ Թե ով պիտի կդրի այդ թարախապալարը դենքցի, որպեսզի մեր ժողովուրդը առողջանա, Աստված գիտի։ Երկրորդականը դարձնել առաջնային։ Սա մեր հիմնական դժբախտությունն է։ Ուրեմն հիմնականը տարընդ առաջի խորուրդ ապրելն է փետրվարի 13-ի երեկոյան, եկեղեցուց լույս տանելով, խարույկ վառելով եւ այդ խարույկի շուրջ ուրախանալով եւ նաեւ տիրոջը դիմավորելով եւ նաեւ մոտալուտ գարունը ավետելով։ Հիմա, քանի որ մարդը այդ օր իրեն հարմար չի, ուզում է տեղափոխել ինչ որ մի այլ օր, որպեսզի իր ուտելիքը, հասկանում ես, ուտելիքից չզրկվի, որովհետև այդ օրը չգիտես ինչու համար պետք է զրկվի, որպեսզի ուտ գերուխումից չզրկվի, ուրեմն ինձ հարմարեցնեմ։ Ուրեմն այս մոտեցումները պետք է մեկ անգամ միշտ մեր ժողովրդի մոտ վերջանան։ Քրիստոնեությունը եւ հավատքը նրա համար չի, որ մենք դա մեզ հարմարեցնենք, այլ մենք պիտի հարմարվենք մեր հավատքին։ Հավատքը վերուստ տրված է, մեր կողմից ստեղծված չի, մեր կողմից հնարված չէ։ Ուրեմն ի վերուստ տրվածին ենթարկվում են, ոչ թե ենթարկեցնում են։ Այն մարդը, որը փորձում է ի վերուստ եկած հավատքը ենթարկեցնել իրեն եւ իր հակով կարել, մեծ մեղք է գործում։ Սրբազան հայր, վերջին վարկյաններն են, խնդրեմ ձեր խոսքը։ Ինչ խոսք։ Վերջին տարին առաջի առիթով փետրվարի։ Ուրեմն առավել ևս այս տարի, տարին առաջը մեծ պահքի մեջ են գնում, ամեն տարի մեծ պահքի մեջ չի գնում։ Ուրեմն եթե ընդառաջ մեծ պահքի մեջ է մտնում, պետք է ուրախանալ չափավոր ուրախությամբ։ Առավել եւս այս տարվա տերնդեզին, ուրեմն պսակների առադություն, ամուսնությունների առադություն չպետք է լինի, ընդհանրապես չպետք է լինի, որովհետեւ մեծ պահքի մեջ է։ Այո, անցած տարվա նորապսակները պիտի գան եւ ուրախանան, բայց այս վաղվանից կամ այսօրվանից մինչեւ մարտի 27 պսակ չպետք է լինի, ամուսնություն չպետք է լինի։ Այս բանը ի վիճակ են մարդիկ հասկանալու, թե ի վիճակի չեն հասկանալու։ Ինձ պարզապես զարմացնում է եւ զայրացնում է այն, որ մարդուն ասում ես եւ չի հասնում տեղ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ Սրբազան հայր հետաքրքիր զրույցի համար, իսկ սիրելի հեռուստադիտողներ, ձեզ տեղեկացնեմ, որ կարող եք այցելել www.tsaik.am ինտերնետային կայք եւ դիտել մեր հաղորդումները։ Աստված օգնական Սրբազան հայր։ Աստված պահապան։